Բարև ձեզ։ Առաջինի եթերում մանրամասներ են տահորում ձեզ հետ Դավիթ Ստեփանյանը, այսօրվա մեր հաղորդումը մենք սկսում ենք հարցազրույցով, մեր հյուրն է Հանրապետություն կուսակցության քաղաքորդի անդամ Անահիտ Ադամյանը։ Բարև ձեզ, Տիգին Անահիտ։ Բարև։ Այսօր մենք երկուսով ներկայ ենք մի բավականին լուրջ, կարծում եմ բավականին ժամանակին տեղի ունեցող իր միջոցառմանը խորհրդարանական լսումներին, որոնք նվիրված էին հենց այդպես փորձեմ ձևակերպեմ Եվրամիության, Հայաստանի անդամակցության անհրաժեշտությանը եւ այդ կապակցությամբ հանրակրվե անցկացնելու անհրաժեշտությանը։ Կուսեի կիսվեք ձեր տպավորություններով միջոցառումից։ Գիտեք, երևի ճիշտ կլիներ սկսել դեռ երեկվա միջոցառումից, որովհետեւ երեկել, այո, որտեւ երեկել ճիշտ այդ նույն հարցով հարթակի ֆորումներ։ Ու այնտեղ էլ հնչեցին բավականին կառուցողական ելույթներ, թեր ու դեմ կարծիքներ, մտավախություններ, մտահոգություններ։ Իսկ այսօրվա լսումները, անկեղծ ասած, չեմ ուզում քննադատական խոսք հնչեցնել, բայց ես կարծում եմ, որ ելույթ ունեցողների որոշ մասը հեռացել էր բուն հարցից։ Մեզ պետք է հանրաքվե, թե պետք չի, որքան հասկանում եմ, հարցը կոնկրետ էր դրված։ Եվ հենց միջոցառումը, ես ներերեցություն եմ խնդրում, փորձեմ ձեր միտքը շարունակեմ, նվիրված է դրան, մենք պետք է համոզենք իշխանությանը, եթե ոչ ստիպենք իշխանությանը, որպեսզի նա այդ հանրաքվեն անցկացնի, որովհետև ժողովուրդը պահանջում է դա։ Մեր գործառույթը դա չի։ Ես կարծում եի, որ ելույթների գերակշիռ մասը համենայն դեպս պետք է այդ հարցին ուղված լինի։ Բայց կային ելույթներ, որ ասենք բացատրում էին, թե ինչ է Եվրամիությունը, կամ ինչի համար է Եվրամիությունը, Հայաստանը ինչ, չգիտեմ։ Վստահաբար նման քայլերը անհրաժեշտ են։ Ես կարծում եմ, որ հարթակի ներկայացրած առաջարկին ընդառաջ քայլ է սա իշխանության կողմից այս արագությամբ լսումներ կազմակերպելը, միանշանակ ընդառաջ քայլ է, բայց ես ինձ համար այսօրվա լսումներից չհասկացա հարցի պատասխանը, իսկ ո՞րն է մեր օրակարգը։ Այսինքն, մենք գնում ենք հանրաքվեի, իշխանությունը գալիս է մեզ հետ, թե չի գալիս, միանշանակ հանրաքվե պետք է նշանակի իշխանությունը։ Մենք չենք կարող առաջարկ անելուց հետո դեռ հանրաքվեն կազմակերպել, բայց այսօր հարց է առաջանում, ինչու պետք է ժողովրդավարական երկրի, ժողովրդավարական իշխանությանը համոզել ժողովրդավարական քայլ անել, որտեղ դա միանշանակ բխում է Հայաստանի Հանրապետության իշխանության շահերից։ Կներեք, դա միանշանակ բխում է պետության շահերից։ Այ դա պետք է լինի մեր օրակարգը։ Ես այդ օրակարգն եմ ուզում, որ հստակ ձևավորվի, հստակ ներկայացվի եւ իսկապես հասնենք նրան, որ ինչպես Արամ Սարգսյանն էլ ասաց, սեպտեմբերի 21-ին այդ հանրաքվեն կայանա։ Դա կլինի Հայաստանի Հանրապետության 21-րդ դարում անկախության հանրաքվեն։ Իսկ մենք կարող ենք գալ մի եզրահանգման, օրինակ ես գալիս եմ այդ եզրահանգման, որ այդ հանրաքվեով, սեպտեմբերի 21-ի երկրորդ հանրաքվեով մենք փորձելու ենք ուղղել այն բազմաթիվ սխալները, որոնք մենք ունեցել ենք վերջին 33 21-րդ դարում 33 տարվա ընթացքում, Տիգին Անահիտ։ Միանշանակ այդ նպատակը պետք է ունենալ։ Գիտեք, ոմանք փորձում են, արդեն իսկ փորձում են այս հանրաքվեն ներկայացնել ընդդեմ Ռուսաստանի, ոչ թե հանուն Եվրամիություն գնալու։ Ինչպես եմ Ռոմի ստատուտը, օրինակ, փորձում են ընդդեմ Պուտինի ներկայացնել, երբ որ դա այդպես չէ, ըղմ ասած։ Իհարկե այդպես չէ, բայց գիտեք, կարևոր չի թե ինչպես է, եթե դու չես ուզում տեսնել, կամ եթե քեզ պատվերված է բոլորովին այլ բան տեսնել, դու այլ բանն ես տեսնում։ Ես ուզում եմ պնդել, համենայն դեպս իր բոլոր քայլերում հանրապետություն կուսակցությունը առաջնորդվում է այդ սկզբունքով՝ հանուն պետության։ Պետք է դա մեր պետությանը, միանշանակ պետք է։ Դա բազում արտաքին ու ներքին հարցերը լուծում, բազում։ Բայց չստեղծվի այն տպավորությունը, որ հանրաքվեն արեցինք, գնացինք համաժողովրդական, այո, ասեցինք, եւ եթե սեպտեմբերի 21-ին արեցինք հանրաքվեն, սեպտեմբերի 22-ին արթնանում ենք Եվրամիությունում։ Փրկվելու ենք։ Այո։
այդ փրկվելու փրկիչների գաղափարը եկեք ընդհանրապես գիտեք, ես կարծում եմ ամենակարևորը հիմա ժողովրդին բացատրելն է, որ մենք տեր չենք փոխում։ Ամենակարևորը այս պահի խնդիրը դա է, մենք տեր չենք փոխում, որովհետև այն քաղաքակրթական համակարգը, դեպի ուր մենք գնում ենք, տերեր չկան, բայց տիրոջից ազատվում ենք, փորձում ենք ազատվել։ Գիտեք, տիրոջից ազատվում ենք, որովհետև այդ տերը ինքն է մեզնից ազատվել, ես սա շատ ցավով եմ ասում, ես այսպես կասեի, ցավալի ու ցավով ես այսպես կասեի, կներեք, տիրություն չի անում մեզ ուղղակի, շարունակում է լինել նոմինալ տեր, հա, բայց տիրություն չի անում։ Գիտեք, ինքը ուզում է ներկայանալ տեր, փրկիչ, ամենափրկիչ ու ամենատեր բոլոր պարագաներում, բոլոր ժամանակներում, բայց կարծում եմ, ինչ ասեմ, իմաստ չունի երևի հետահայաց ընդամենը վերջին 3 տարիներին, վերջին 4 տարիներին, որովհետև եթե մենք հետ ենք նայում մեր 2020-ից հետո, 2020-2024 այս կարգ ժամանակամիջոցին, ակնհայտ է դառնում տերերը իրականում ովքեր են։ Ռուսաստանը այդ տերերի ցանկում չկա, քաղաքակրթական այն համակարգը, դեպի ուր պետք է գնա Հայաստանը, տերեր չի ընդունում, այդ համակարգում չկան տերեր, այդ համակարգը մեզ չի ասում, այ վերցրու ես ձուկը, մի քիչ սառեցված է, մի քիչ փչացած է, մի քիչ ժամկետանց է, բայց դա էս է, կերուսուս, այդ համակարգը մեզ ասում է, տես, սա կարտն է, այսպես, այսպես, այսպես կարող ես որսալ, պատրաստելը ձկան, քո ճաշակով։ Համակարգը մեզ առաջարկում է խաղալ համընդհանուր կանոններով, այո, այն կանոններով, որոնցից մենք հայտնի ուժերի պատճառով դուրս ենք մնացել եւ ինչը բերել է այս ամենի մեծ հաշվով, կանոններով, մենք կանոններով պետք է խաղանք։ Գիտեք, ես ցավով եւս մի հանգամանք եմ ինձ համար արձանագրել, ոչ, դա չի վերաբերվում իհարկե փորձագիտական մակարդակին, բայց համաժողովրդական մակարդակով մենք Եվրատգետ ենք, մենք օրինակ ասում եմ համաժողովրդական մակարդակով, էլի շեշտեմ, որ ցավով եմ ասում, շատ հաճախ մենք Եվրախորհրդարանը Եվրախորհրդից էլ չենք տարբերում, Եվրահանձնաժողովն ով է, ինչ է, Եվրախորհուրդ ենք մտել, հա, հա, Եվրախորհուրդը չենք տարբերում եւ ԵԽԽՎ-ից, գիտեք, դա լրագրողների մեղքը չի, ես կարծում եմ, որ այն ու ամենայն է մեզ համար շատ կարևոր է հիմա այս ընթացքում, կարճ ժամանակում ստեղծել ինչ-որ մի ալիք, համաեվրոպական ալիք, համագործակցելով եվրոպական կառույցների հետ, այդ լիգբեզը անելու համար, որ մենք սկսենք ճանաչել, հասկանալ, իմանալ, ուր ենք գնում, ինչի համար ենք գնում, ինչ համակարգ է մեզ սպասում, այդ համակարգը ինչեր ունի մեզ առաջարկել, մենք ինչեր ունենք առաջարկելու այդ համակարգին։ Ես չեմ ուզում, որ սա լինի միակողմանի երթևեկություն, որովհետև մենք էլ շատ առաջարկներ կարող ենք ունենալ, մենք կարող ենք հարստացնել Եվրոպայի գունապնակը մեր ինքնությամբ, մեր մշակույթով, մեր պատմությամբ, մեր ամեն ինչով, բայց այդ լիգբեզը հիմա այս պահին խորին անհրաժեշտություն է։ Մի քանի օր առաջ ես հարցումներ էի նայում փողոցում արված, փորձեմ որևէ մեկին չվիրավորել, տոլերանտ լինել, մարդիկ իսկ չեն հասկանում Եվրամիությունը ինչ է, հա լավ գնանք էլի, կարող լավ լինի, կարող վատ լինի, կարող լինի, կարող, այս մակարդակի խոսակցություններ չպիտի լինեն։ Գիտեք, մեր անկախության Ներորդ տարում մենք գոնե պետք է հասկանանք, ովքեր են մեր բարեկամները, ովքեր են մեր դաշնակիցները, ում հետ են մեր շահերը համընկնում, ամենակարևորը, ովքեր են մեր իրական դաշնակիցները, ում հետ մենք ունենք շահերի համընկնում, այս համակարգը քան դեռ չի կայացել, շատ դժվար է այդ օրակարգը ձևավորել, տեսեք, ընդունենք հանրաքվեն կայացավ, ինչ ենք անելու հետո, որովհետև հանրաքվեն չի լուծում Եվրամիության անդամակցության հարց, հանրաքվեն ընդամենը բարձրացնում է Հայաստանի Հանրապետության իբրև պետության մակարդակը Եվրոպայի հետ շփումներում, այլևս որևէ երկիր չի կարող քեզ ասել դու չես ներկայացնում քո ժողովրդի շահերը կամ չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ,
Իհարկե այսօր էլ չի կարող դա ասել միանշանակ, բայց այդ պարագայում արդեն փակվելու է ոչ միայն նման ասողների, այլև Երևանի փողոցում, փողոցներում, հրապարակներում վրաններ դնողներ ու դեղերողների ճանապարհը, եթե ժողովուրդը գնում է ու միանշանակ ասում է իր այո Եվրոանդամակցությանը, բայց Հայաստանի Հանրապետության իշխանությունը բացի դրանից ունի լուծելու լիքը խնդիրներ, որովհետև դու չես կարող դառնալ Եվրոպայի միության լիիրավ անդամ, քանի տնտեսություն չունես, քանի Հայաստանի Հանրապետությունում բարգավաճում են ռուսական մոնոպոլիաները, այն Ռուսաստանի, որի տնտեսությունը փլուզվում է։ Մենք այնքան կարճատես ենք այս հարցում, մենք այնքան չենք ցանկանում բաց աչքերով աշխարհին նայել, տեսնել իրականում ինչ է կատարվում, որ հաշվի չենք առնում, լավ, վերանանք Եվրամիություն, ԱՊՀ, ՀԱՊ, եսիմ ինչ խնդիրներից, վերանանք այդ խնդիրներից, չնայած դրանք կարևոր խնդիրներ են, բայց ինչ է սպասում Հայաստանի Հանրապետության տնտեսությանը, իր Հայաստանի Հանրապետության տնտեսությունը գուցե թե 99%-ով կապված է Ռուսաստանի հետ։ Արդյոք այս ամբողջ ընթացքում, այս տարիների ընթացքում Թավշյա հեղափոխության ամենասկզբից գործող իշխանությունը չուներ այդ խնդիրը, տնտեսություն ստեղծելու խնդիր չուներ, տնտեսություն կառուցելու խնդիր չուներ, թե մեզ էլի պետք է մնան ճանապարհ կառուցենք, դպրոց կառուցենք, վերակառուցենք, քանդենք նորից կառուցենք, սպասարկման ոլորտում աշխատատեղեր ստեղծենք եւ այլն եւ այլն եւ այլն։ Իրական տնտեսություն 15%։ Ծա ֆիասկո է։ Ծա ֆիասկո է։ Այդ հարցերը մենք պետք է դարձնենք մեր օրակարգի առաջնահերթ խնդիրներ։ Եվ այստեղ ամենակարևոր, ամենամեծ դերակատարումը պետությանն է։ Միանշանակ, որովհետև այստեղ պետությունը ունի եւ լոգիստիկ խնդիրներ լուծելու անհրաժեշտություն, պայմաններ ստեղծելու։ Տնտեսության կառուցվածք փոխել որևէ մեկը չի կարող, որևէ մեկը դա կարող է։ Ստալինը փոխել ժամանակին։ Դե հիմա գիտեք, Ստալինը փոխեց, բայց թողած է որպես ծև հումոր ընկալի։ Դա Ստալինին փոխեցին։ Ես կարծում եմ, որ սա անհրաժեշտություն է դարձնել օրակարգ։ Մեր տնտեսական անվտանգությունը մեր տնտեսական անկախության հիմքում է։ Տեսեք, մենք Ֆրանսիայից սեզարներ ենք բերում, պայմանագրեր ենք կնքում, ամրապնդում ենք մեր պաշտպանունակությունը, բայց դա դեռ չի նշանակում, որ մենք լիակատար պաշտպանված ենք, որովհետև զենք բերելը մի բան է, դեռ պետք է տեղ հասցնել այդ հարցը, համարենք այս կամ այն կերպ լուծված, իսկ քո զինվորը կարողանում է այդ զենքը գործածել, իսկ քո սպան այդ զենքի համապատասխան մարտարվեստը գիտի։ Մենք ունենք համակարգային խնդիրներ։ Նույնիսկ այդ դեպքում, եթե այդ ամենը լինի, սա կոչվում է անվտանգության ներքին կոմպոնենտ, հա, մենք այդ ներքին կոմպոնենտն ենք լուծում, բայց կա նաև արտաքին։ Միանշանակ մեր տարածաշրջանում ստատուս կվոն փոփոխվել է, նոր տարածաշրջանային ուժային բալանս, աշխարհակարգական բալանսը դեռ չկա։ Ես տեսնում եմ քայլեր այդ ուղությամբ, իսկ դա շատ կարևոր է, առանց դրա նույնիսկ եթե մենք ամենաուժեղագույն բանակը ունենանք, դա մեզ դա մեզ համար դարման չէ, որովհետև թուրքական բանակը ավելի ուժեղ է լինելու, եւ նաեւ կարող է հարթակվել, կարող է խնդիրները լուծել, եթե բալանս չեղավ տարածաշրջանում, հա։ Գիտեք, ես կարծում եմ, որ այս պահին արևմտքի քաղաքականությունը եւ Եվրամիության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականությունը հենց ձեր ասածն են, նրանք փորձում են մեծացնել մեր դիմադրունակությունը, փորձում է հավաքական արևմուտքը, փորձում է ուժերի հավասարակշռությունը վերականգնել տարածաշրջանում, եւ դա հենց Ադրբեջանի այդ հիստերիկ ընդվզումների պատճառը։ Ովով Ալիևը շատ լավ է հասկանում ուր է տանում այս ամենը։ Ովով Ալիևը շատ լավ գիտի ինչ կարող է լինել դրա հետևանքը։ Եվ ինչքան արագ, ամենայն դեպս իր ինքը այդքան արագ չէր սպասում, ինքը այդքան արագ չէր պատրաստվում։ Եվ սա մեզ համար ղեր կարևոր պահ է, ղեր կարևոր պահ է, այո, հենց հիմա անել այդ հանրաքվեն, որովհետև այդ հանրաքվեն էլ եմ ասում, բարձրացնելու է մեր հարաբերությունների մակարդակը, մեզ համար ստեղծելու է նոր պայմաններ, որտեղ եւ մեր պաշտպանունակությունն է շատ ավելի ամուր լինելու,
Գիտեք, այստեղ ես ուզում եմ մի բան հիշել, մի դառը հիշողություն. Երբ 2013 թվականին Սերժ Սարգսյանը մի գիշերում Եվրամիության անդամակցության դուռը փակեց ու հանկարծ մենք հայտնվեցինք Մաքսային Միությունում, կայացնելով հակասահմանադրական որոշում, պայմանավորելով այդ որոշումը անվտանգությամբ, որը պարզվեց ամենամեծ վտանգն էր, բայց այստեղ ես ուզում եմ հիշեցնել, եթե հիշում եք, Վիլնյուսում պետք է գագաթաժողով լիներ Եվրամիության, որտեղ Հայաստանը պետք է գնար եւ ստորագրեր ասոցիացիան համաձայնագիրը. Եվրամիության պաշտոնյաներից մեկը առանց թաքցնելու իր, ինչ ասեմ, հիասթափվածությունը մի հայտարարություն արեց, ասաց Հայաստանը այս քայլով տեղափոխվեց երկրորդ լիգա։ Դեք ես այդ բառերը երբեք չեմ մոռանա։ Հայաստանը տեղափոխվեց երկրորդ լիգա։ Հիմա մենք լիգա փոխելու ճանապարհին ենք, հիմա մենք լիգա ենք փոխում, արդեն շատ բաներ ենք փոխել, բայց պետք է վերջապես այդ բարձրագույն լիգան մտնել, պետք է վերջապես ստանալ բարձրագույն լիգայի խաղացողի կարգավիճակ, որովհետև այդ խաղացողի համար հասու են շատ, ինչ ասեմ, հնարավորություններ, որոնք երկրորդ լիգայում չկան։ Թե ինչ հնարավորություններ են, մեզ արդեն ցույց է տվել Մոլդովան։ Վերջապես, թե ինչ հնարավորություններ են, առաջինը հետ խորհրդային տարածքում ապացուցեցին Մերձբալթյան Հանրապետությունները, եթե շատ հեռու չգնանք։ Կա եւս մեկ օրինակ, շատ կարևոր կարծում եմ այս համատեքստում, հակառակ օրինակ, Վրաստանը Սահակաշվիլի ի հայտ գալուց հետո իշխանության շատ կտրուկ տեղափոխվեց բարձրագույն լիգա եւ սկսեց խաղալ այդ լիգայում, սակայն մենք տեսնում ենք վերջին իրադարձությունների համատեքստում, որ այսօր Վրաստանը հենց տեղափոխվել է այդ երկրորդ լիգան, որը գտնվում էր Հայաստանը այս պահին։ Ես կուզեի ձեր կարծիքը իմանալ, ինչ եք դուք կարծում, արդյոք սա մեզ համար ստեղծում է միայն նոր վտանգներ, հաշվի առնելով Վրաստանի նշանակությունը առաջին հերթին որպես տրանզիտ պետություն, եւ արդյոք այս ամենում չկան նաեւ մեզ մոտ հնարավորություններ տեղափոխվել առաջին լիգա, բարձրագույն լիգա, հաշվի առնելով Վրաստանի փորձը հակառակ։ Պարոն Ստեփանյան, 1999 թվականի հոկտեմբերի 27-ից առաջ, երբ Հայաստանը ժողովրդավարական կղզյակ էր տարածաշրջանում եւ այլն եւ այլն, Հայաստանի Հանրապետության հետ կապված կային շատ հետաքրքիր ծրագրեր եւ Եվրամիության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների, ամենայն դեպս Վարշապետ Վազգեն Սարգսյանն է Ամերիկայի Միացյալ Նահանգներ այցից վերադառնալուց հետո այդ ծրագրերը շատ երկար համակոմանի ներկայացրեց։ Հայաստանը դառնալու էր բացարձակապես այլ պետություն։ Մենք հոկտեմբերի 27-ով սպանեցինք այդ պետությունը, հետո այդ պետությունը դարձավ Վրաստանը։ Այն ամենը, ինչ որ պետք է Հայաստանի հետ կատարվեր, ֆինանսական ներդրումները, փոփոխությունները, բարեփոխումները եւ այլն եւ այլն եւ այլն, տեղափոխվեց Վրաստան, ու Վրաստանը մեզից մի քայլ առաջ անցավ։ Գիտեք, ես ինչ ասեմ, սնահավատ չեմ այդ դավադրության տեսությունների, ես իմ ինչի-ինչի կողմնակից չեմ, բայց այնուամենայնիվ կա ինչ-որ վերին պատմական միստիկ արդարություն։ Գուցե հենց հիմա կատարվում է այն, ինչ որ պիտի այն ժամանակ կատարվեր։ Ես իհարկե խորապես համոզված եմ, որ Վրաստանի ժողովուրդը թույլ չի տա, որ իր սահմանադրությունը ոտնահարվի, եւ հոկտեմբերի 26-ին Վրաստանում կանալիք խորհրդարանական ընտրություններում վրացական երազանքի այսօրվա վրացական երազանքը չի հաղթի, ամենայն դեպս մեծամասնություն չի ստանա, ես ուզում եմ դրան հավատալ, բայց եթե նույնիսկ գնաց ու ստացավ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ լայն շրջանառվում է Օսեթիան եւ Աբխազիան վերադարձնելու տարբերակը, իսկ դա ցանկացած վրացու սրտին շատ մոտ, շատ ցավալի թեմա է, հաշվի առնելով անգամ այդ հանգամանքը, եկեք մտածենք, որ Վրաստանը այնուամենայնիվ մեզ կմնա ռուսների ազատության տակ գտնվող բայց բարեկամ երկիր, եւ դա մեզ տարածաշրջանում կդարձնի առաջին խաղացողը, բարձրագույն լիգայի առաջին խաղացողը։ Դա մեզ համար որքանով ստեղծում է սպառնալիքներ, վտանգներ, ինչպես
դուք ճիշտ նկատեցիք, նույնքան կարող է մեծացնել շանսերը, որովհետև այդ պարագայում ստացվում է, որ միայն Հայաստանն է մնում տարածաշրջանում ժողովրդավարական երկիր, որը գնում է դեպի Եվրամիություն։ Իսկ դա բերելու է իր հետ նոր ծրագրեր, և քաղաքական ծրագրեր, և տնտեսական ծրագրեր, դա ստիպելու է ստեղծել նոր լոգիստիկա։ Միանշանակ դա փոխելու է նաև Հայաստան-Թուրքիա հարաբերությունները։ Արդեն այստեղ Ադրբեջանը առաջին ջութակչի նվագելու այդ պարագայում։ Այսինքն տարածաշրջանում տեղի են ունենալու էլի տեկտոնիկ փոփոխություններ։ Կարծում եմ մենք դրանց պետք է պատրաստվենք։ Գիտեք, դուք հիշեցիք Վրաստանի ընտրությունները, նայեք ինչ խայտառակ ընտրություններ են ամբողջ աշխարհում, դեռ Եվրախորհրդարանի ընտրությունները, Ֆրանսիայի ընտրությունները, Մեծ Բրիտանիայի ընտրությունները, Ադրբեջանի հերթական արտահերտ ընտրությունները, Իրանի ընտրությունները, մնում են ընտրություններն են լուսնի վրա։ Եվ այդ ընտրությունների ընտրությունը Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահական ընտրությունները։ Մենք պետք է այդ բոլոր ընտրություններից փորձենք ստանալ առավելագույնը մեզ համար, մենք պետք է պաշտպանված լինենք։ Մենք չենք կարող նստել ու սպասել, որ Ֆրանսիայում կհաղթեն Մակրոնի կողմնակիցները, Մակրոնը կշարունակի բարեկամական, գերբարեկամական հարաբերությունները Հայաստանի հետ։ Չենք կարող ակնկալել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում միանշանակ Բայդենը, որ արդեն ներքին հարցումներով Տրամփից երկու նիշ առաջ է անցել, միանշանակ հաղթելու է, և Բայդենի առաջիկա 4 տարին լինելու է հանուն Հայաստանի սկզբունքով։ Մենք պիտի աշխատենք, մենք պիտի ծրագիր ունենանք, մենք պիտի օրակարգ ունենանք։ Այդտեղից է գալիս անհրաժեշտությունը անցկացնել հանրաքվե սեպտեմբերի 21-ին։ Միանշանակ մեր գեր անհրաժեշտությունների, եթե առաջին երրակը սահմանենք, դուրս գալ նախորդ 3 նախագահների տոքսիկ երանգյունից, փակել այդ էջը մեզ համար, քաղաքականապես փակել այդ էջը մեզ համար, և 2026-ի հերթական ընտրություններին գնալ արդեն ոչ հակադրությամբ, սև սպիտակի, գնալ միմյանց հետ մրցակցելով ծրագրերով, գաղափարներով, առաջարկություններով, և թող ժողովուրդը գնա այդ ծրագրերի, գաղափարների մեջ 50+1 ընտրում է տալիս։ Մենք գնում ենք այս ճանապարհով, եթե գնանք, մենք գնում ենք ընտրություն ունեցող ընտրության։ Սա գուցե մի քիչ պարադոքսալ է հնչում, բայց եթե դու գնում ես մերժելու սկզբունքով ինչ-որ մեկին, և մերժելով ինչ-որ մեկին, և հակադարվելով ինչ-որ մեկին, այո, ընտրում ես այս մեկին, կներեք, այդտեղ ընտրությունը շատ քիչ է։ Չարյած փոքրագույն է սկզբունքով։ Մենք պետք է այդ սկզբունքը ծալենք, սիրուն խաչ քաշենք, գնենք ինչ-որ դարակում, փակենք ու գնանք ազատ, արդար, ժողովրդավարական այնպիսի ընտրությունների, որոնք Հայաստանի Հանրապետության համար ապահովում են զարգացում, որոնք Հայաստանի Հանրապետությանը բերում են տնտեսական անվտանգություն, ինքնիշխանության մակարդակի բարձրացում։ Առաջին հայացքից սրանք թվում են զուտ, հնչում են իբրև զուտ կարգախոսներ, բայց վստահ եղեք, որ այս կարգախոսների տակ կան հստակ ծրագրեր, և այդ ծրագրերը իրականացնելու համար ընդամենը այս պարագայով պետք է քաղաքական կամք, քաղաքական կամք գնալու ռիսկի, որովհետև մեր ժամանակներում, երբ չես գնում ռիսկի, դա ավելի մեծ ռիսկ է, թե քեզ համար, թե քո պետության համար, թե քո ժողովրդի համար, ժամանակները շատ արագ են փոխվում, բումերանգը վերադառնում է, ու շատ կարևոր է, որ այդ բումերանգը ոչ թե մեզ հարված է, այլ մենք այդ բումերանգով հարված ենք։ Մանավանդ հաշվի առնելով, որ բումերանգը մեզ արդեն հարվածել է։ Բումերանգը մեզ արդեն, և հիմա հետ է գրած, չասեմ ինչ է արել, այո, գիտեք, անցել է այդ ճանապարհը, մենք արդեն անցել ենք, մենք մեր բոլոր հարվածները արդեն ստացել ենք, մենք մեր բոլոր կորուստները արդեն կորցրել ենք, և գինը արդեն վճարել ենք, այնպիսի գին ենք վճարել, այնպիսի գին, որ նույնիսկ չես կարող ինչ-որ թվաբանական հավասարման մեջ բերել։ Արդ հարցերը, որ բարձրացնում են, ասում են, ինչ գին ենք վճարել, ես միշտ ասում եմ, մենք գինը արդեն վճարել ենք, մնում է մենք դա հասկանանք, որ գինը վճարված է,
եւ ստանանք այն, ինչ որ պիտի ստանանք։ Գիտեք, եթե ձեզ նման հարց են տալիս, ուղարկեք երաբլուշ։ Ուղարկեք երաբլուշ, թող իմանան։ Ամենամեծ դինը, որը մենք վճարել ենք եւ որ մենք կարող ենք վճարել։ Եվ հաշվի առեք նաեւ այն հանգամանքը, որ երաբլուրում ոչ միայն մեր զոհված զինվորներն են, այլև մեր չծնված երեխաներն են երաբլուրում։ Ուստի այդ գնի մասին խոսելը բացարձակապես հակա մարդկային խոսակցությունը։ Ես ուզում եմ նաև հիշեցնել Հրանտ Մաթևոսյանի շատ հայտնի խոսքը. «Դու քո բոլոր պարտությունները արդեն պարտվել ես, վեր կաց, ձիավորվիր»։ Միշտ է միավորվիր, այլ ձիավորվիր։ Այ հենց հիմա մեր ձիավորվելու ժամանակն է։ Ու թող չասեն, որ Եվրամիությունում մեզ չեն սպասում։ Շատ լավ էլ սպասում են, շատ լավ էլ պատրաստ են մեզ դիմավորելու։ Ու այս բոլոր, գիտեք, հիմա Հայաստանում, օրինակ այսօր լսումների ժամանակ ես հենց դա էի մտածում։ Կարծես թե եվրասկեպտիկների եւ եվրա կենտրոնաձիգ եվրա մետերի ինչ որ կոնգլոմերատ է ստեղծվում Հայաստանում։ Ես կարծում եմ, որ եվրասկեպտիկները Հայաստանում անելիք չունեն, որովհետեւ դրանք այն մարդիկ են, ում համար ամենակարևորը ինքնարտահայտվելն է, ովքեր չեն մտածում պետության մասին, ովքեր չեն մտածում ժողովրդի մասին, ովքեր ուզում են միշտ ճիշտ լինել։ Այ ինչ որ բան չստացվեց, բայց ես չէի ասում, որ չի ստացվել, ախր ասում եմ, ինչ չլսեցիք, ոչ։ Այդ մտայնությունը, այդ տրամաբանությունից պետք է դուրս գալ, պետք է քայլ անել։ Վերջին հաշվով մենք արդեն այնքան շատ համաձայն եմ ձեզ հետ, արդեն այնքան կորուստներ ենք ունեցել, որը կորցնելու ոչինչ չի մնացել, բացի ցավը, բացի վախը, բացի տագնապները։ Այ մենք պիտի շտկենք մեր ողնաշարը, շատ ուղիղ նայենք իրականության աչքերին ու հաշվարկենք մեր քայլերը։ Մեզ պետք է զարգացման ծրագիր, այդ ծրագիրը պետք է դառնա մեր օրակարգը։ Ու մենք այդ օրակարգը, այս իշխանությունը կլինի, այլ իշխանություն կլինի, միանշանակ այդ օրակարգով պիտի գնանք դեպի Եվրամիություն։ Շնորհակալություն Տիկին Ադամյան։ Ընտրեմ։ Մեր հյուրն էր Հանրապետության կուսակցության քաղաքորդի անդամ Անահիտ Ադամյանը։ Մենք կվերադառնանք տաղավար կարճ դադարից հետո։